tri, Jehovah. Şartçı şaset mi oso aracın posolneri zer, çikidem amın. Այս ժողովականությունը եկավ որպես իրեն ընդրող ժողովրդի դեսպան, այստեղ Սուրբեջումս, այստեղից չեն կարող մեկնել առանց խոստանալու լինել Կաթողիկոսի դեսպանը և մայր աթոռի դեսպանը ձեր ժողովրդին. Դուք եկաք ժողովրդին կանգ արտահայտեցիք, մի քնակ այդ նույն ժողովրդին իմ ապրի արտահայտեք մայր աթոռի, նրան օրենդիր Կաթողիկոսի և բոլոր պատասխանների սերը, գոչը և զորակության սպասում։ Թարգմանը պիտի հանդիսանաք, մեր դեսպաններն եք ասկելի, ես ձեզնից հաշիվ պիտի պահանջեմ։ Եթե դուք ուզում եք ինձ հաշիվ պահանջել Կալիք ժողովին, և ժողովից առաջ ես ձեզ հաշիվը տեսնեմ, և դուք ինձ հաշիվը դարձեք ձեր առանձնելի մասին։ Եվ այդ ժողովի կառավարման գործը, այնքան դժվար գործը կատարող մեր սիրելի Արսեղյանին, գերաշնորդեր ներսես Արդիպ Սուրոս Բոզարարյանին, և Հայկազուն Ժայրակույն Վարդապետին և Անանյա Սրբազանին, որոնք դիվանի պաշտոնը կատարեց։ Ախր այլևս ինչ ասեմ, թողեք, որ բոլորս էլ գնանք, շատ անելիքներ ունենք տագավին, գիտեք, շատ էլ կան, որ սպասում են ծածը, որ գնան ինձ շնորհավորությունների կան, և իր պատրաստվենք նաև Գիրակի օրվան կահակալությանը, և մինչ այդ ունենք ուրիշ պարտականություններ, և սպասում եմ ձեզանից, որ բոլոր դեր մինչև Կիրակի և Կիրակից հետո լինեք ինձ հետ, լինեք ձեր աղոթքով և ձեր գործունեությամբը մասնավորապես 80-ամյակին առիթով այցելությունը ձեռնադրել։ Այդ ինձ համար հոգեկան մեծ մխիթարանք պիտի լինի, որտե ես նոր եմ գրատարձել ձեր զորից։ Եվ երբ ընդեղ գնամ, ուզում եմ ձեզ բոլորին փոխանցել ձեր զորի աղազներից, իմ ձեռքերովս հանած մասունքից բակ հրամերցեք, ուրեմն շաբաթով ժամը 10-ը։ Հավիտյանս ամեն, որդնյաոք եղրուկ իշնորած Սուրբով գույն, երդայքի խաղաղություն, և դեր Հիսուս եղիցի ընդ ձեզ, ընդ ամենեսյանըդ, ամեն։
Shut up. Thank you.
Karekin Zara Kristosi եւ գատուրգոս մեզիդանն գրիգյո աժմ յեղյալ միապան սրփո ուխտիս էջ միածնի գամոկ նաստուձո եւ ընդրության համորեն ասկիս հայոց գոչեցյալ Հայրարադիան աթոր գատուրգոսության ամենայն հայոց, աբավինյալ հոգնականություն շնորհացն բարձելույն, հոստանամ և ուխտեմ առաջի սրփո սեղանույս և աստվածընգալ սուրբ նշանածս, հանցն առնուլ զբաշտոնս զայս եպիսկոպասավետության Հայաստանի այցս եկեղեցվող եւ փոլորապտուղ նվիրմամբ ընձայել զանցն իմ հանվթար գադարումն աստվածատիր օրինաց եւ կաթողիկոսական բարդուց եւ առաջնորդել ասկիս հայոց ըստ ուղափառ վարդապետության քրիստոնեական գրոնից ըստ մերույս եկեղեցվող տավանության Եվ ըստ հայրապետական կարգած և կանոնած աստվածպաշտության, անստերյու և անխոդոր ընդանալով ամենայնի ընդ լուսաշավիղ հետս գնացից արժանաժառան հաջորդած սրբոց առաքելոցն Թադեոսի և Բարտոլոմեոսի և սրբույն հորն մերո Գրիգորի երկրորդ լուսավորչի ըսկուշավոր բախվանությամբ իրավանց մայր աթոռույս Հայաստանի այցս։ Աստվածային և երկնավոր շնորհն, որ միշտ դնուզ վերը սրփո սպասավորության առաքելական եկեղեցվող գոչե ըս Գարեգին երկրորդ հայրապետն մեծիդանն գիլիգյո ի կաթողիկոսություն ամենայն հայոց Հայաստանի այցս եկեղեցվող ի հովաբերություն եւ հարաճնորդություն ընդհանուր ազգիս հայոց ըստ վկայության անցին յուրո եւ ամենայն ժողովրդյանս Դեր բոլմիա, աչեն դսքեզ դեր պարերար, ընգոսն ամենայն հայոց, զոր ընդրեցեր և գոչեցեր հարաջ դորդություն ժողովրդյանքո և հեպիսկոպոս աբեդություն սրբո կաթողիկ է առաքելական եկեղեցվո, արժանի արա լինել արթուն վերաթիդող և քարոզ ճշմարության ուղղափառ հավատող։ Դուրս մա զառաքելական եւս հայրապետական շնորհս, զորացո սայ քորձս Փարիզ, գալ առաջիկո անարատ վարուկ եւ անսայթակ քնացյուկ, ամենայն ճանապարհս արդարության ըստ կամացքոց սրբոց եւ Փարիզիրած, զիարժանի լիցի հավիդենական գենացն ընդամենայն սուրբս գող,
İbhan terz amenekum zorsun zayes sekez ije overtotsun havadatelos ihnamus hova bedutyan yuro yebisir paser baştoneyiz zorus karkesse eskuşavortsen natutyam ispasavorutyun serpo yegeretsvo yebiskoposok yev kahanayu yev sargavakov paravoreses kez hayramenagal yev zortit komiatsin ըստ դերն մեր Հիսուս Քրիստոս եւ ըստ գենթանարար հոգիդ քո սուր այժմ եւ հավիտյան սավիտենից ամեն Katolikosin amenayn hayots Ashum gantstep hayrapedagan madanin dorin surpozutyun derder karikin arachin amen hayots katolikosin Հոգևոր ծննդյանս առաջին օրերեն արևու լույսին պես ընձայեցիր քո ամենալույս ներկայությունը հոգիս մեջ և քո ամենազոր ուժը ողջ կյանքիս։ Եվ ահա այսօր գոչեցիր զիս նվաստ ծառայս քո հայ ժողովրդիդ զավակներուն ընդրության մեջ են Հոգևոր սպասարկությանը այս բարձրագույն և սրբազնագույն հանկարծանին, որուն մեջ եղած պատիվը, որպես քո շնորհքիդ ճառագայթումը, ձանրագույն բարդքով միայն վճարելի և արժևորելի պատիվը։
Aha karasun dariner şarunak. Apegayagan tsernatuten es astin. Gretsi kuluzu. Ari haçet userus. Yev kalitsi kuyedevet. Ludzet ludzet zaner egav im yankin mech. Userus dagari im. Bayts haçit zorutyuna. Որ երկու անուն ունի սև եւ զողողություն թեթեւ ցուց բերը զայն դարձնելով քաղցը եւ փոքրոգի ծառայության այս ընդարձակագույն դաշտին մեջ մտնելու սավճրական բախում սրտի բախ կսկան հերմը եւս ցայնս վեր առաքել արբարձյալն աստված Եվ խնդրեց իր մեջ, որ ի լույս փառած հյուրոց և երկնավետ երանական խաղաղության մեջ հանգեցնե իմ նախորդին անմոռանալի Վազգեն առաջին Կատուլոսի բարի հոգին, և ի հաջուր սյուր ընդունի անոր բազմապեղում Վազգան։ Աստուծո ուղղած խոսքերս երգը Ajan sezik tarnan, sireli yek paymer Kristos, harfkeri nergeya kuchner, hayaskani hanrabetyan, yek havadatsya jogovut atır. Vissa hapa polor tal, gantra tarnak, orazgayin yegeletsagan jogovov gadarbats katolikosagan ais undutyuna, yurahatu բացարին կարգի նշանակություն ունի։ 20-րդ տարու մեջ առաջին անգամ ըլլալով է, որ կատարվեցավ ան և այժմ կահագալության այս հանդիսավոր առողությունը տեղի ունեցավ մեր դեր անդախացյալ հայրենիքի նոր հանրապետության տողով։ 70 տարիներու բռնադիրական դարկերեն ազատագրված Հայաստանի անգախ պայմաններու ժողովրդավարական նորահաստատ դարկերու ներկև դափնի այժմ մեր ժողովուրդը։ Մեր արդի պատմության այս վճռատրոշ շրջատարձային նշանակություն ունեցող հանգրվանին մեր հայաստանյաց առաքելական եկեղեցին որուն առաջին սպասավորի բաշտոնը վստահեցակ ինձի, ոչված է հրամայական և փրկավետ կարևորություն ունեցող տերագադարության, Քրիստոսով ապրված և ավետարանով ավանդված ճշմարտությունները, կյանքի բարոյական սկզբունքները, հոգևոր արժեքները, հարգևոր արվագվին, մեր հայրենիքի և ողջ հայության կյանքի անկաստանին մեջ, ողոգումի հոգևոր մշակության բարիքները ընձայելով մեր ժողովրդին։ Առանց ավետարանի դգար է մեր ազգը, առանց մեր հայրենու սուրբ ժառանգին գերակենսավորման դժգույն կդառնա մեր ժողովրդի դիմակիցն ու նկարակին։ Եվ հայության յանքի աժմյան գացությունը ուրիշ բան չեն թելադրեր մեզի, բայց միայն ամրապնդում հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցվող միության։ Նոր էջ բացված է մարդկության յանքին մեջ, նոր էջ բացված է հայության յանքին մեջ, նոր էջ չի գրնար չբացվի Հայաստանյաց եկեղեցվող կյանքին։ Հակատրությանց և հակամարտությանց էջը փակված պետք է նկատել։ Միության էջն է այժմ բացված, և մեր բոլորի հասարակած պարտավորությունն է այդ էջը լեցնել հորենացիին բացատրությամբը հորձով կարությամբ, այսինքն այնպիսի առաքինական, միասնական և մեծակործական առարկներով, որոնց մեջ են հայաստանյաց եկեղեցվող միությունը և զորությունը շողան անձնվեր արևում լույսին պես պայծառ։ 20-րդ տարը մեր պատմության մեջ բացվեցավ
սև թվականով մը 1915-ի ապրիլյան եղերնով, որ մահվան իստ վերը դարածեց մեր երկրին ու ժողովրդին վրա։ Եվ այս տարի համասկային տարողությամբ ու տրվատելի հավատարմությամբ ու միասնականության տրոշին ներքև, ահա կնշենք այս նույն ապրիլ ամսում հայության դեմ գործված ցեղասպանության 80-ամյակը, թե պետական, թե եկեղեցական, և թե ժողովրդական մագարտակներ վրա։ Եղբայրներ, քույրեր, հարազատ զավակներ Հայաստանի այցեքից, ես այսպես ասած սփյուռքի զավակ եմ, ես հայրենիքի մեջ չեմ ծնած, բայց հայրենիքը իմ մեջս է ծնած, ծնած է այն օրեն, երբ հայոց լեզուն հնչած է ականջներուս, մորս օրորոցին երկերով, ծնած է այն օրեն, երբ այդ պենկիմ ապացված է աչկերուս դիմաց դպրոցական կրադախտակներուն վրա են, երբ հայոց մատյանները դարձած են հարակուխ կենսավիշ ու մատյաններու մատներուս հետ խառնված մելան։ Ահա այսօր եկած եմ հայրենիք, որպես հարազատուն, որ գսկամ այնպես, որ կարծես երբեք, երբեք անգե բաժնված չեն։ Այո, եղբայրներ, երկրներ, պետք է ոսկե կամուրջ դնել ընդմեջ հայրենիքին և արտասահմանին։ Մենք պետք է մնանք մեկ մեր հոգևոր աշխարհակության որպես բնակիչ, ասկային մեկ պատկանելիության ներքին ստացումովը դոկորված։ Ահա այս գիտակցությամբ պետք է բոլորս մասնակից դառնանք մեր հայրենիքի պետության ամրացմանը և զորացմանը և մեր ժողովրդի կյանքի պայմաններում պարզարկացմանը։ Մեր խոսքի ավարտին մենք բարդ կստանք մեր խոր շնորհակալությունները և գնահատանք կհայտնել քրիստոնեական քույր եկեղեցներու և կրոնական այլ համայնքներու և միջ եկեղեցական կազմակերպություններու բետերում մեր սիրեցյալ եղբայրներում և ներկայացուցիչներում, որոնք մեր կահակալության արարողությունը հարստացին իրենց ներկայությամբը, իրենց աղոթներովը, թե և գրավոր, թե պարավոր բարեմաղթություններով։ Մեր գնահատանքի խոսքը բոլոր պետություններու ներկայացուցիչներում և դիվանագետներում, որոնք իրենց ներկայությամբը պատմեցին մայր աթոռ Սուրբ Էջմիածինը և մեր հայրենի պետություն։ Չերմոնեն ողջունեն մեր Սուրբ Եկեղեցվով նվիրապետական աթոռները, մեզի դան ընկերիո կաթողոսությունը, որուն միապանության անդամը եղած են մեր ցենակության օրեն մինչև այս օրը, և մեր ամբողջանվեր մասնակցությունը տերած անոր հոգևոր և ասկային սպասարկության։ Երուսաղեմի հայոց պատրիարքական աթոռը իր կահակալով և զինվորյալ միապանությամբ և պատմական առաքելությամբ, Կոստանդնուպոլ սո պատրիարքությունը իր կահակալով հոգևորական տասով և հավատացյալ ժողովրդով, մեր հայրական սիրով ողջույնները մայր աթոռի միապան բոլոր եպիսկոպոսներուն, իմ հոգևոր եղբայրներուն, թեմերու առաջնորդներուն, հոգևորական տասում, վարդապետած և կահանայից և սարգավակած, թեմական ազգային ժողովականներուն և համայն հավատացյալ ժողովրդյան, իմ մայր հայրենիք և իսպյուրս աշխարհի։ Սիրո, շնորհակալության և գնահատանքի մեր խոսքը կուղենք մեր հայրենի հանրապետության լսեմաշուկ նախագահին Մեծարգո Լևոն Դերպետրոսյանին և պետական ավականիին, խորհրդարանին, կառավարությանը, նախարարական կազմին,